ասացիք չեք աշխատում, հա? Աշխատում էի, ես արդեն մի ամիսա դուրս եմ եկել աշխատանքից։ Իսկ որտեղ եք եղել մայիսի 5-ին 12-ից 18-ն ընկած ժամանակահատվածում? Դից կոնկրետ տեղ չկա, խառը։ Խառը պատասխաններ չեն ընդունվում։ Կոնկրետ նշեք տեղ ու վայր ու մարդիկ, որոնց հետ եղել եք։ Դե մամայի հետ եմ եղել, սկզբից գնացել ենք աչքի բժիշկի մոտ, հետո գնացինք շուկա, մաման առևտուր արեց, հետո մաման անցավ իր գործերով, ես էլ գնացել եմ տուն քնել եմ։ Իսկ ինչ հարաբերությունների մեջ եք ձեր հարևանների հետ։ Լավ, ոչ մեկի ոչ նեղացրել եմ, ոչ էլ թեթու խոսք եմ ասել, չեմ իմանում ինչի են թարսվել մորս ու իմ հետ։ Ես կարամ գնամ։ Ոչ, պետքա ձեր մատնահետքերը վերցնեն։ Ինչի համար։ Բա ինչ որոշեցիր ասածից վրա, չես գնում հետ բերես դրան։ Ում, Սոֆիային, մոռացի, որ ինքը հետ կգա, համել պետ չի ամեն ինչ խառնել իրար։ Դե որ հետ չի գա, ավելի լավ, թող գնա ու գնա, մենք էլ հետ էլ կապը կդրենք, բրցնենք։ Լսի պապ, մի հատ բան ունեմ ասելու քեզ, դու բայց երևի հետ ամեն ինչ լավ չես տանի։ Այդ որն ասա իմանանք։ Ես ուզում եմ իմ ու Լայի հարաբերությունները օրինականացնել։ Ու հանկարծ ոչ մի բան չասես, չվիրավորես այն մարդուն, ով ես սիրում եմ։ Դե ուրեմն պետք է սկսեմ իմ անողնաշարից, ուրեմն լսի ու ականջի տող արա։ Դու դրա հետ, ես շատ եմ ուզում, որ նույնիսկ դուրսը չհանդիպես, բայց ինչ որ կանես դուրս ար, ու մտկովը չանցկացնես, որ կարող ապատայիդ լրբին բերես, հանկարծ մտցնես Բաքուրի օջախ, հասկացա՞ր։ Էրիկը էլի, Լոլան են աղջիկնա, ում ես սիրում եմ, ինքը անբարոյական չի, ու դու պետքա իմ կամքի ու ցանկությունների հետ հաշվի նստես։ Մտածված խայտառակ ես անում, այդ մեզ վարկապ եկած լինես, հա՞։ Ես իմ զգացմունքների մասին եմ խոսում, բայց դու այդ լեզվին ոնց որ ծանոթ չես։ Ես ազնվության ու ճշմարտության մաքրության լեզվին եմ ծանոթ, նույնն էլ քեզ ու աղբորդ եմ դաստիարակել, բայց ոնց որ տերում եմ, մեջդ այդ բանը բունջի դրի, չի հասունացել, դու մնացել ես այս ցենց։ Ազնվություն էլի կա, բայց պետք չի զոհաբերության գտալ հանուն դրանց։ Դու այդ անձնավորությանը, այդ աղջկան, լուրջ չպիտի մոտենաս, արա ինչ ուզում ես, բայց լուրջ չմոտենաս։ Գիտես ինչ կա, իմ կյանքն է, ես սիրում եմ այդ աղջկան ու շատ, շատ ուրախ եմ, որ ինքը իմ կյանքում կա։ Դու որոշել ես, սա ինձ մենակ ինֆորմացիա ես տալիս, հա տեղյակ ես պահում։ Հա, հա տեղյակ եմ պահում, պապ։ Եթե քո սրտով ա կարաս, քո օրենությունը տաս, եթե չէ, ես կիմանամ ինչ անեմ։ Ես ոչ միայն կորցնեմ քեզ, այլ հետդ կգամ դրանց տուն։ Ընգի առաջ։ Ինչի համար եք ոստիկանությանը մեր տան տեղը ցույց տվել։ Բա ոստիկանությունը ձեր տան տեղը որտեղից իմանար։ Ես նկատի ունեմ, ինչի եք մեզ վրա գործ տվել։ Մենք այնքան հարուստ չենք, որ տունը վաճառենք ու փողը տականքներին բաժանենք։ Տականքնով ա։ Դու ու մեկ էլ քո տղեն։ Մամ, սրան ի՞նչ ա պետք։ Մեր հարևանուհին արդեն մեր տնից գնում ա։ Դուք շառ եք, շառ եկաք, բարդվեցիք մեր վրա։ Հլը մենք ենք շառը։ Այդ ձեր նմանները երեսից իմ երեխեն ընկելա քաղմասի դռները։ Չեմ հասկանում, դուք չեք ամաչում, մի հատ էլ դուք եք մունատ գալիս։ Դե որ տենց էր, ձեր ջահել տղուն նենց դաստիրակ էիք, որ աչքը ուրիշնի փողերի վրա չլիներ ու մոլ լեզուն էլ կարճ պահեր։ Այ գետինը մտնեք դուք, գետինը, հա,
Ես կստիպեմ, որ դուք պատասխանատվության ենթարկվեք, որ մեր անունը իզուրտեղը չշահարկեք։ Ա, եթե պատասխանատվության ենթարկվելու լիներ, առաջինը դուք պիտի պատասխանատվության ենթարկվեիք մեզ վարկաբեկելու համար։ Հիմա դուրս ես գնում, թե շպրտեմ քեզ։ Մամ, ինչի դրա վրա դուր բացեցիր։ Հեսա էլի գժղայնանաս ու կվատանաս։ Չեմ վատանա։ Հազիվ սրան ինչ որ ուզում էի ասեցի։ Սիրտս էլ հովացավ։ Էդոն Արենին տարավ նախակրթարան։ Կարծում եմ դա քչերին է հետաքրքիր։ Դու քո տեղը խոսի։ Ես խոսեցի Արենից, որ հետո անդրադառնանք քեզ հետ։ Ինձ։ Հա, քեզ։ Ինձ դուր չի գալիս, որ դու Արենին կապի մեջ ես պահում իր ընտանիքի հետ։ Ասեմ ավելին, որ դա ոչ միայն ինձ դուր չի գալիս, այլ նաև դուր չի գալիս քո կնոջը։ Դու ես բողոքել։ Ես պատճառ ունեմ բողոքելու։ Կարաս կնոջդ վրա հորդու բոր չգաս։ Ինձ Արենն ասել, որ իրեն տարել ես քրոջ մոտ։ Այո, ես դրա մեջ վատման չեմ դնում, հայրիկ։ Քեզ համար չկա, իսկ ինձ համար կա։ Ուրեմն այսպես, քանի բոլորը թաբակված եք սեղանի շուրջ, ես մի նորություն ասեմ։ Ուրեմն մենք կազմակերպում ենք բարեգործական համերգ, ես ու Աֆոն։ Եվ այդ համերգի ամբողջ հասույթը գնալու է հաշման դամ և առողջական խնդիրներ ունեցող երեխաներին։ Մեր, մեկը լիներ, մեզ համար բարեգործական միջոցառում կազմակերպեր, հմ։ Այն ինչ որ քեզ պետքա, դժվար թե բարեգործական հասույթից եկածը քեզ տրամադրվեր։ Իսկ ինձ ինչ ա պետք, կարող ասես։ Ագնես, միգուցե դու բացատրես, թե մայրս ինչ էր ուզում ասել։ Դե Ագնես այստեղ ֆիզիկապես ներկա։ Այդ ինձ հետ է իր։ Չեմ հասկանում, ինչ ա եղել այսօր Սաղի։ Թարս ոտի վրա եք էլ է։ Անցած երբ կապնում եք։ Սոֆիա, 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 իսկ ես տեսել էի, ոնց է իր դուլացում գիշերը։ Ոսկեմ տալիս էլ, լացելուց չես տեսնի։ Մի րոպե։ Ամո։ Ուր ես։ Նանեին դպրոց եմ տանում։ Պետք չէր շտապել։ Չեմ շտապել, Միկա։ Ավտոբուսով ձեր ժամանակի տեղում կլինենք։ Ինչ ավտոբուս, Սոֆիա։ Չգիտեիդ, որ գալու եմ ձեզ տանը։ Իսկ ինձ պետք չէր, որ դու գայր տանը ես։ Նորից մտանք ձևերի մեջ, էլի, հա։ Միկա, քո աչքին ամեն ինչ ձև ա թվում։ Ի տարբերություն քեզ, ես ինչ կա ենեմ ասում։ Միկա, լավ, պատրաստվում ենք իջնել։ Դպրոցում սպասի, գալիս եմ հետևիցդ։ Հետևիցս գալ պետք չի։ Մի հատ կարաս նեղություն քաշես, զաղ ձեռքիդ մատանին նայես։ Նայի ու լիքը բան կհասկանաս։ Սոֆիա, մեր կանգառն է, պիտի իջնենք։ Ինչ ես անում, մամ։ Որ լսես ինձ։ Հեռախոսն ինձ չի խանգարում, որ քեզ լսեմ։ Այ դեպիլ, խելքը չի հելել թափում, ապուշ։ Մամ, մի վիրավորի ինձ ու չթերագնահատես, հա։ Մոռացար ինչ արեցի։ Անելը քիչ էր, ժամանակն է, որ չոր դուրս գանք։ Իրանք ինձ հավատացին, քեզ էլ կկանչեն, դու էլ նույն բաները կասես ու իրանք իմ դեմ ապացույց չեն ունենա։ Դեպիլ, ասեցիր, որ մատնահետքերդ եմ վերցրել։
Հա ի՞նչ։ Կարող եմ մատնահետքերը թողած լինես դրանց տանը։ Տենց են ուզում, հա ինձ բռնեցրած լինեն։ Այ շատ դեպիլն ես, հա։ Մամ, կարող է գան հետևիցս։ Չեմ իմանում։ Կարող է ոչ մի ապացույց չգտնեն, կարող է գան հետևիցդ։ Լավ, բա ի՞նչ անենք։ Մի որոշ ժամանակ պետք է թռնենք։ Որ թռնենք, կարող է ավելի շատ կհասկացի տեղիք տանք։ Բա ի՞նչ անենք։ Նստենք, սպասենք, որ գան հետևներիցս։ Շատ կոպիտա։ Կան են խարիզմատիկ չի։ Տակ, տակ, սա էլ չի համապատասխանում։ Տեսնենք։ Լսում եմ։ Գիտեմ, որ իմ զանգը քեզ համար հաճելի չի, բայց սա պարտադրված զանգը։ Ինչ ես ցանկանում։ Հանդիպել։ Ինչի համար։ Ես բան ունեմ ասելու այն չարաբաստիկ օրվա հետ կապված։ Այդ օրվա հետ կապված դեռ շատ բան կա պարզելու։ Եվ ես դա անելու եմ։ Ու քո համար շատ, շատ վատ վերջաբանա լինելու։ Պիտի պարտադիր հանդիպենք։ Լեղաճակ արեցիր այ մարդ։ Ես քեզ ինչ կարամ դամ, որ նորից եկել ես։ Դու գիտես ես ով եմ։ Հարուստի դին ես, վրայիցդ երևում է։ Հասկացանք, որ հարուստ եմ, բայց գիտես ով եմ։ Ասա իմանամ։ Ես քո աղջկա ընկերուհին եմ։ Աղջկաս։ Ինչա։ Չես կարծում, որ քո նման բոմժը կարող է այնպիսի աղջիկ ունենա, ով իր հերթին ինպես ընկերուհի կունենա։ Ես աղջիկ չունեմ։ Վստահ ես, որ չունես։ Եթե ունենայի, նա իմ տեղը միևնույնը չէր կարա իմանաշ։ Հնենց որ չեմ հավատում, չի կարող պատահի իմ աղջկա ընկերուհի լինես։ Բայց ինձ հետաքրքրեց, դու որտեղից գիտես, որ ես աղջիկ եմ ունեցել։ Չլինի, դու ես աղջիկս։ Քեզ չի արդարացնում։ Ես չեմ արդարանում։ Դու պետք է պատասխանատվություն գրեիր քո արածների համար։ Մինչև այսօր գրում եմ։ Սրանից ավելի վատ պատասխանատվության առաջ ես կաննել չէի կարող։ Կանչելես, որ դա ասես, նորից եմ կրկնում։ Ես իմ հարցերի պատասխանները դեռ չեմ ստացել։ Խր, այդ օրը… Այդ օրը իմ երեխեն մնաց վիրահատական սեղանին։ Այդ օրը դու ինձ սպանեցիր, սպանեցիր։ Ես ստիպված մտա վիրահատարան։ Ես պետք է փրկեի այդ երեխային։ Ես իմ ամեն ինչ արեցի։ Փրկեցիր, փրկեցիր։ Չէ, դա իմ ուժերից վեր էր։
Համարի, որ դու արդեն դիակ ես։ Ոնց ես։ Լավ եմ, մամ ջան։ Փորիկդ կլորացել է։ Չէ, մամ, ոչ մի բան չեմ նկատում։ Մեկ բան հանգստանում եմ, ասում եմ, երեխան տենց ինչ քաշի պետք է լինի։ Անցի հլը նստի։ Մամ, տանում եմ ակես։ Հա, մենակ է, բայց կարևորը քաշը չի, կարևորը այն է, որ առողջ երեխա ծնվի։ Մարդ չկա, չասացի, որ մարդ չկա։ Դե մտածեցի կարող միջև եկած լինի ինչ-որ մեկը։ Բայց ես քեզ մի բան ասեմ, շատ լավ կներ, որ հորդ ու աղբորդ հետ հանդիպեր ու հաշտվեիր։ Մամ, ես ամաչում եմ պապայից, բայց կարևորը, որ Սեթի հետ հաշտվել եմ ամեն ինչ լավ, այնքան շատ լավ է վերաբերվում։ Ասեմ քեզ, որ հայրդ քո ու Սեթի հարցը մղել է այդ իմ պլան։ Հիմա օրակարգում Միկայի ու Սոֆիայի հարցն է մեր մոտ։ Էլի Սոֆիան։ Հա, որովհետև ինքը պատրաստվում է շուտով այս տան հարցը դառնա։ Դե ինչ մեղքս թաքցնեմ, Էրիկ Միկան բերել էր Սոֆիային այստեղ։ Մենք այդքան էլ լավ չընթունեցինք ու դրանից շատ էր Միկան նեղվել։ Ոչինչ, թող նեղվի։ Ինքը մտածում էր այդքանից հետո պետք է հարց գա այս տուն, մամ։ Ես ու հայրդ մեր զենքերը վայր դրեցինք։ Ինչ անենք։ Մամա, անկեղծ չեմ ուզում, որ Միկան այդ աղջիկա հետ ամուսնանա։ Ընդեսոք չեմ սիրում իրան։ Բայց ախպերը տա սիրում ու մեզ պարտադրում է, որ իրան ընդունենք ու հարգենք։ Իսկ ինչի՞ մենք պետք է շարժվենք Միկայի ասածով։ Որովհետև բալես, քո ասածով շատ ենք շարժվել, իսկ քո դեպքը ամենավատն էր։ Դպրոցում քեզ չգտա ու մտածեցի, որ հաջորդ կանգարդ պանդոկը պետք է լինի։ Պետ չէ գալ, Միկա։ Ուզում ես ասես, մենք խոսալու բան չունենք, Սոֆիա։ Ունենք, բայց ոչ այստեղ, ոչ այս ժամին։ Գիտես, չգիտեի, որ մեր խոսալու համար հատուկ տեղեր ու ժամեր է պետք։ Ես ինձ վատ եմ զգում, որ ցավ եմ քեզ պատճառում։ Ես արդեն մոտավորապես հասկանում եմ, թե մենք ինչ պետք է խոսանք։ Մենք երջանիկ չենք կարող լինել, ինչպես նաև միասին չենք կարող լինել։ Երբ բացի մեզից բոլորը դեմ են։ Մեր երկուսից բացի, բայց ես տեսնում եմ, որ դու ես դեմ։ Որովհետև հենց սկզբից ես գիտեի, թե մեզ ինչ է սպասվում։ Ու ինչ է սպասվում։ Ես հասկանում եմ, մարդիկ դժգոհ են իմ ծնողները, բայց ինչ անենք։ Այդ առիթա, որ մենք բաժանվենք, հա, խզենք մեր հարաբերությունները, այդ մեկը իրոք շատ դժվար կլինի։ Միկա, մի համոզի։ Չեմ համոզում, Սոֆիա։ Որ իմանայի ծնողներիս հետ հանդիպումից հետո կարծիքդ փոխելու ես, որոշումներդ փոխելու ես, նենց կանեի չէիր հանդիպի։ Ուղղակի մեզ պետք է մենք հասկանանք, որն է մեր խնդիրը, որ դրա դիմաց պայքարենք։ Մատանի տուն է։ Հանել եմ, Միկա։ Ոնց հանել եմ։ Դու ինքդ քեզ որոշումներ ես կայացնում, ինձ էլ տեղակ ես պահում, հա։ Ինչ եք ասում, ինչ եք ուզում որդուցս։ Նա պետք է մեզ հետ գա ոստիկանություն։ Ինչի համար։ Նրա մատնահետքերը հայտնաբերվել են ձեր հարևանով բնակարանում, որտեղից կատարվել է գողություն։ Չի կարող պատահի։ Որդուց գլխի սարկում եք, չի կարող պատահի։ Կանգնի։ Չի կարող պատահի։ Ինչ ա, պապ, ինչ ա եղել ասում։ Չէ, հեչ։ Արի, արի, գնանք, ուր են գնում։ Պապ, չեմ կարում քեզ հասկանում, ինչ որ մի տեսակ ես։ Ինչով որ։ Չգիտեմ, եթե պետք է գնանք հետ, չգնանք մարդկանց տուն։ Աղբերը, ասեցիր, արի, եկել եմ։ Ուղղակի մի քիչ խնամախոսի տպավորություն չենք թողնես։ Կաստում շլվարը, բանը,
Այ բալամ պետք է գող երջանիկը լինեն, որ բակուրն եկել է իրանց տուն։ Բալարի։ Գող երջանիկ։ Գող ու երջանիկ։ Հասկացա։ Երևում է։ Քաշտած բերից հասցրել։ Մամ։ Էլի լավ չես, մամ։ Լավ եմ, դրան որտեղը դրեցի, սիրտս թեթևացավ։ Նորից դա է։ Ու դու դուրը չես բացի, չէ դրա առաջ։ Կբացեմ, ու այս անգամ շատ ավելի վատ կլինի։ Խնդրեմ, ներս համեցեք։ Սիհաթի Բակուր։ Տիկին Լույզա, ծանոթացեք հայրս է։ Բակուր անունս։ Լույզա։ Առաջին հայացքից շատ բարեյական կնոջ տպավորություն եք թողնում, ասեմ։ Պապ, ոնց հասկացար, Տիկին Լույզան մայրնա։ Ես ուզում եմ Աստուն հարստամ, ոնց հաստացվում, որ նման բարոյական կինը կարողանում է սենց ան… սենց աղջիկ ունենա։ Պապա… Ու ես ուզում եմ, ասեմ են ինչ-որ մտածում եմ, թե ձեր ընտանիքի մասին, թե ձեր մասին, թե ձեր աղջկա մասին, ուզում եմ հարցը դնեմ կոնկրետ, ռեբրոմ, որ ես աղջիկը, ես… Ես սրանից հազար վերդ հերում մնա։ Պապա, ես ինչ ես խոսում, ինչ ես խոսում։ Ես էր մարդը չեմ, որ թողեմ հանգարծ ամեն մեկը գայիմ տուն, հլը բավական չի իրա կոչումներն ու տիտղոսները, հլը միատ էլ կոչմի Բակուրի հարց, Բակուրի հարց։ Վիվեն։ Վիվի։ Մամ, պապան եկավ տուն։ Հա, ինչ անենք։ Մամ, ոնց ինչ անենք, հեսա որից վատ վիճակի մեջ եմ ընկնել։ Բարև, պապ։ Այդքան չոր ու սառը։ Ես հեսա կգամ։ Փաստատ խտեր էի մոռացել տանը, դրա համար եմ եկել։ Ես կբերեմ։ Կարո՞ղ ես հաց ուտես մինչև գնալը։ Հաց չէ, բայց սուրճ կխմեմ։ Հեսա կսարքեմ։ Ստեղ այս տանը շատ այրևը մատի։ Ես էլ եմ շատ կարոտում, պապ։ Ես այստեղ անցկացրեց իմ ամեն օրը կարոտում։ Մարդը սկսում է կարոտախտով տառապել, երբ ներկան այդքան ուրախ ու ցանկալի չի ադի։ Ես ներկայից չեմ բողոքում։ Իհարկե, հիմա տենց պիտի ասես, որ սխալ այդ երեսովդ չտամ, բայց մի անհանգստացի, ես դա չեմ պատրաստվում անել։ Պապ, իրոք ես շատ ուրախ եմ, այս անգամ չեմ փոշմանում կայացրած ես որոշումից, որտև սետ իրոք փոխվել է, իրա վերաբերմունքը այնքան լավն է իմ հանդեպ։ Ադի, բայց ինքը չէր կարող մեր փեսան դառնալ, ինքը մեր ընտանիքի հետ կապ չունի։ Սեթին մենակ մի բանում չեմ կարողանում ներել, որ չի մոռանում Սոֆյային, իրան ինձնից վերադասում։
Ես ինչ լավ սուրճի հոտ եք գցել։ Քեզ էլ սարքեմ, մամ։ Էդ ինչի ինձ չեք դրել։ Չէ, պապային եմ սարքել։ Դե մոլոդեց։ Բայց բացակայության ժամանակ ինչ էիք խոսում։ Ամեն ինչ։ Ադի, դրանց ընտանիքի անդամները քեզ չեն նեղացնում։ Չէ։ Նոր պատմում էիր, թե Ագնեսը քեզ ոնց է ճրշում։ Ինչի՞ չես ասում հորդ։ Ուր ամ ատանին։ Մի կարի չվիճ ենք, լավ, հանգիստ խոսենք։ Չենք վիճում, տուր ինձ մատանին։ Կյանքում ես մատանին մատիցը չանես, լսում ես։ Միկա, ստիպողաբար ընտանիք չենք ասում։ Իա, այդ արդեն դարավ ստիպողաբար, հա։ Միկա, դու ինձանից մի խոսա, դու քեզանից խոսա։ Դու ունես ընտանիք ու շուտով երեխա ես ունենալու։ Այդ արդեն իմ պրոբլեմն է, հասկանում ես։ Միկա, երեխան պրոբլեմ չի, դու պիտի լինես Մարենայի ու քո որդու կողքին։ Ես արդեն դու ելա հորս ու մորս պես սկսել ես որոշել, թե ես ինչ անեմ, ոնց անեմ, ոնց ապրեմ, հա։ Մի կարի վերջ տանք, քանի շատ հեռուն չեն գնացել։ Հիմա ես մատանին մատիտ մտնում ես պանդոկ ու անցնում ես քո աշխատանքին։ Ուարի հաշվենք, որ մենք չենք խոսացել ես թեմայով։ Հետ մատանի հետ մատով չկպնես, դրանով բան չես փոխի։ Ապի մատնվեցի մերը խնան մեղա։ Վայ, խնդրում եմ, ինձ տարեք, իմ երեխուն ձերկ մի տվեք, իմ երեխեն ան մեղա։ Հինա բերեցին ձեր վարդում։ Վայ, երեխե, սմբատս, բարի պղին ան մեղա։ Վայ, բարդաց։ Տղես, տղես, ինձ բարդուղեք իմ երեխուն, բարդուղեք իմ երեխեն ան մեղա։ Վայ, սմբատս, վայ, բալես, իմ երեխեն։ Լոլա, գնա քո սենյակ։ Չէ, ոչ մի տեղ չգնաս։ Հեսա պապան քեզնից ներեղություն կխնդրի ու իրա խոսքերը հետ կվերցնի։ Ոչ մի դեպքում։ Բակուրն իրա խոսքը երբեք հետ չի վերցնի։ Բակուրը որ մի բան ասում է, հազար անգամ մտածում է ու 1000%-անոց մտքերը արտահայտում։ Լսեք ինձ, ընկեր Բակուր։ Ինձ 1000 անգամ կներեկել, ես չէի պատկերացնում, որ ես ամեն ինչ ասենց կվերջանա։ Լռեք։ Իմ երեխեն մաքուր է, հազարավոր մարդկանցից, այդ թվում ձեզնից ու ձեր որդուց, ինչ վերաբերվում է ինձ, ես շատ համբերատար եմ, շատ ու շատ պարկեշտ, բայց երբ պահը գալիս է, անկառավարելի եմ դառնում ու ձեր նման տականքին շատ հանգիստ կարող եմ ցույց տալ իր տեղը։ Ես որ աղջիկն ինչ պետք է լինի, որ Ես մոր աղջիկը այնքան կա, ինչքան որ հարկնա։ Ես եմ մեղավոր, որ դուրս միշտ բաց է եղել քո առաջ։ Դուք ձեր կեղծ բարեպաշտությամբ վարկաբեկեցիք ձեր որդուն։ Ես արգելում եմ այսու հետ հանդիպել աղջիկաս հետ։ Հասկացար մերս։ Իսկ դուք փառք տվեք Աստծուն, որ ձեզ խայտառակ չեմ անում։ Գյուղով մեկ, մաքրվեք ստեղից, շուտ, շուտ! Ես էր ուզատ էդ,
Ինքս դեռ անելու բան չունենք։ Ապրես։ Շատ ապրես։ Պետարի։ Մեզ։ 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 Ես գիտեի, որ ենք ինձ չեն ընդունի։ Ես մի սրանց հետ կբարեկամանայի։ Ես կուզեի սրանց աղջիկ տալ։ Ոչ մի մարդկային արժեք չունեն, լսում ես, այ այսքան, այսքան մարդկային արժեք չունեն, եկել մարդկանց վիրավորում են։ Չլացես, լսում ես, չլացես։ Այ մենց, չէ, չլացես, այ մերս կնանք, արի։ Գնալով ես ավելի եմ փակողի մտնում։ Քո խելքից։ Տենց մի նայ, անկեղծ պատասխան եմ ասում, Սով ջան։ Արև, ես կյանքի գնով դեմ գնացի իմ զգացմունքներին և արդյունքում հարաբերություններս Վահագի ընտանիքի հետ փչացրեցի։ Դու այդ ամենն արել ես հանուն քո սիրո։ Արև, հասկանում ես, մի կան ամուսնացածա և շուտով երեխա է ունենալու։ Ես ինչքանով տեղյակ եմ, մի կան ամուսնացած չի էլ եղել։ Եվ հետո հիմա շատեր են ամուսնանում ամուսնալուծված մարդկանց հետ, ովքեր երեխաներ ունեն։ Ես չեմ կարող, Արև։ Մի կարողացիր, արդյունքում միայն դու ինքդ քեզ ես ցավացնելու։ Ես այդքանը գիտակցում եմ, բայց ոչինչ չեմ կարող փոխել։ Եմ բերել։ Ու էլ հերիքա արտասվես, որովհետև նրանք այդքան չարժեն, որ դու անդադար լացես լինում։ Գոհեք, սրտներիդ մի քիչ եղ նստեց։ Նստել, դուրս չգաս։ Որ եկել մտել ես իմ տուն ու ձենդ գլուխդ ես գցել, հա՞։ Երեխիս, միլիցեքը տարան, տունս քանդվեց, հլո խոսում ես։ Դու խոսա, դու, որ գող ես դաստիրակել, թե այդպես ա, ձեր աչքի գերանը չեք տեսնում, ուրիշի աչքի փուշն եք քննարկում։ Գնա, գնա ոստիկանություն, երեխուս, ոստիկանությունից դուրս հանի։ Ոստիկանները գիտեն, թե երեխուդ հետ ինչ կանեն, իսկ դու մտածի, թե ոնց ես փողը բերելու ու ինձ հետ վերադարձնես։ Ոչ մի դեպքում, երեխես ընկնի միլիցեքի ձեռքը ու ես քեզ փող տամ, ոչ մի դեպքում քեզ ես ոչ մի կոպեկ փող չեմ տա։ Ուրեմն քեզ էլ քո լակոտի հետ պիտի տարած լինեին, կորիր տնիցս ու չհամարձակվես այլևս մեր տուն մտնել։ Քո արած վատությունը աստված դեմդ բերի, այն քո դուրս ընկած աղջկաց տառապանքը մենակ տեսնես։ Նրանք մտածի ինչ ես խոսում, նենց մի արավոր տաղոտ պերեդաչի տանող չլինի, բե դուրս անցնես, դուրս ասեցի, դուրս։ Ինչի համար ես ապրում, բացատրի։ Չհասկացա, մահաս ես ուզում, միանանք ստացի։ Շատ չի մնացել, հեսա շուտով։ Չէ, դու մի խաղայ իմ զգացմունքների հետ։ Այդ զգացմունքներից մենակ դու չի է, որ ունես այդ զգացմունքներից, մենք էլ ունենք։ Եթե դու իմանայր զգացմունքն ինչ բանա, դու սնս չէիր վարվի ինձ հետ։ Ես ինչ որ ասեցի, իմ հոգուց ասեցի, ու ես հաշվի եմ նստել իմ հայացքների հետ։ Իսկ դու չես գտնում, որ քո դատարկ հայացքներով մարդկանց ցավ պատճառեցիր։ Ես իրականություն եմ ասել։ Ու այս դեպքում քեզ ցավ պատճառող ոչ թե ես եմ, այլ իրականությունը։ Մարդացեց, դու երբեք չես սովորի, քո սխալները ընդունես։ Դու հանգիստ խղճով կարող ես գնալ, կյանքդ կապել այդ աղջկա հետ, ինչ ուզում ես արա, բայց իմ աչքից հեռու։ Այդ թողեցիր, որ անեմ,
Թողեցիր, թողեցիր, որ անեմ, թողեցիր մի քիչ երջանիկ լինեմ, մի քիչ հանգստանամ ես կյանքում. Այ, տենց է սարել, որ այդ խելքինս մնացել, այդ ես մնացել, լսի, հասկացի, այդ տղա, այդ աղջիկը չոք է չոքականու է հետևիցդ, դու դրա մորդ լոպո-լոպո մեծ-մեծ խոսալուն չնայես, ուշադրություն չդարձնես, ա։ Սուս մնայելի, սուս մնայելի, գոնե հիմա մի խոսա։ Ինչի, երկու կտոր շոր ես վերցնելու, ես իմ ինձ հաջող ասես, թե չէ պետի վեկանաս, որ ռադդ քաշես գնաս, ուրիշ ինչ։ Այստեղ հոպ, հանկարծ այդպես բան մտքով չանց կասնես, այսին տուննա ու ես այստեղից ոչ մի տեղ չեմ գնալու։ Որից դից նեղացած էիր, ասեցի… Նեղացած, նեղացած այն խոսքը չի պապաճան։ Այդ տղաճանը խրծնողը մի հատա է։ Դու դրանցից որտեղ ասես կգտնես, բայց ծնողը մի հատ է, մի հատ։ Խոստացել եմ չխոչընդոտել ձեր աշխատանքը։ Խոստովանիր, որ Սոֆիայի հաջողությունը հաջողությունը բերելու նաև քեզ ու քո պանդոկին։ Տեսնենք։ Ողջույն։ Ողջույն։ Գորը քեզ համարանակ ընկալունի։ Ես չգիտեի, որ մենք այսօր հանդիպելու ենք։ Նախորդ չասեցի, որ չլարվես ու չեմ ուչում չանես։ Ես արևի հետ արդեն պայմանավորվել եմ, որևէ խնդիր չկա։ Մնում է միայն գնանք։ Ուր պետք է գնանք։ Այսօր երկիտ տեսահոլովակի նկարահանման օրն է։ Բայց ես պատրաստ չեմ։ Քեզ պետք չի պատրաստ լինել, մարդիկ արդեն քո փոխարեն պատրաստվել են։ Քեզ միայն մնում է հասնել նկարահանման հրապարակ։ Իսկ կլինի այսօր չնկարենք։ Նկարանումները այսօր ու վաղն է լինելու։ Ուղղակի ես ինձ լավ չեմ զգում, կլինի հետաձգենք։ Ցանկալի չի, մարդիկ արդեն պատրաստվել են, աշխատանքներ են տարել, չարժե, որ մի հոգու պատճառով աշխատանքները չեղյալ համարվեն։ Երբ են գնում։ Հենց հիմա, ժամանակ չենք կորցնում։